Երևանի նախկին քաղաքապետ Հականթան Վահագն Խաչատրյանն այսօր լրագրողների հետ հանդիպման ընթացքում խոսել է իշխանությունների վարած տնտեսական քաղաքականության մասին, հայտարարելով, թե Հայաստանի կառավարությունն ավելի պոպուլիստ է, քան ռեալիստ։ Նրա կարծիքով 2012 թվականի պետբյուջեն ոչ օրակական, ոչ քաղաքական առումով փոփոխության չի բերի։ Հայաստանի տնտեսությունը ճգնաժամի մեջ է, իսկ նման երկրորդ ալիքի մենք պատրաստ չենք։ Նա անդրադարձել է նաև Հանրապետության նախագահի և վարչապետի արտահանման զարգացման ծրագրի մասին ելույթներին, ասելով, թե դա ընդամենը ցանկությունների ծրագիր է։ Եթե որ ես այսօր նայում եմ, ասենք, Հայաստանի գյուղատնտեսության վիճակը եւ հատկապես կոնյակագործության վիճակը, ես մեծ հարցականի տակ եմ դնում այդ ծրագրերը, որովհետեւ Հայաստանի գյուղատնտեսությունը գտնում է նախնադարում։ Հայաստանի գյուղատնտեսության մեջ ընդհանրապես ինտենսիվության աստիճանը հավասարվում է 0-ի։ Մարդիկ օգտագործում են կենթանի կամ ֆիզիկական ուժ, ավտոմատացված չի, գութան նույնիսկ կարող ես հիմա հանդիպել հանդերում, դաշտերում, եւ այսօր այս տարի մի քիչ գյուղատնտեսության վիճակը բարելավել է, շնորհիվ նո հիմնականում նաև բնակլիմական պայմաններից, երևի դա ոգեշնչել է մեր իշխանության ներկայությունը, և նրանք որոշել են այսպիսի մի ֆանտաստիկ ծրագիր ներկայացնել։